Գործ կառաքելոցի մեջ ենք եւ 20-րդ գլուխն ենք միասին նայելու եւ հետաքրքիր է որ այս գիրքը Գործ կառաքելոցը անվանված է Գործ կառաքելոց, բայց կարելի է նաեւ անվանվել Սուրբ Հոգու գործը։ Որովհետեւ ինչ ենք տեսնում այստեղ, տեսնում ենք Հիսուսը, որ եկավ աշխարհ, քայլեց երկրի վրա, որպես Աստծո գառ, որ աշխարհի մեղքը պիտի վերցներ։ Իր 12 աշակերտներին ընտրեց, սովորեցրեց, կրթեց, հետո իր ազգի կողմից խաչվեց որպես մի մեղավոր, դրվեց գերեզման, բայց եղավ միակը, որ երրորդ օրը հաղթեց մահին եւ եկավ ու ասեց, ահա ես մեռա եւ հարություն առա եւ կենթանի եմ հավիտյանս հավիտենից։ Ոչ միայն դա, նա մեզ եւ բոլոր հետագա եկող աշակերտներին պատվիրան տվեց եւ ամենաօգտագործված բառերից մեկը Հիսուսի կողմից հարությունից հետո ինչ է կարծում որ բառն էր, որ Հիսուսը հարություն առնելուց հետո հանդիպում էր իր աշակերտներին կամ զրույցներ էր ունենում, ամենաշատ հանդիպած բառը որն էր, խաղաղություն ձեզ, դա բառերից մեկն էր, բայց ամենաշատը որ մենք տեսնում ենք վերաբերվող նրանց հաջորդ քայլերին սա էր գնացեք, ամեն, ասա գնալ, տարիներով, երկար ժամանակ, չգիտեմ ինչու, եկեղեցին միշտ մենք երևի այդպես ենք սովորեցրել կամ սովորել մարդկանց անընդհատ ասել, որ արի եկեղեցի, որը շատ լավ բան է, բայց երբ որ Հիսուսի կյանքը հարությունից հետո ուսումնասիրում ենք, տեսնում ենք, որ նա անընդհատ իր աշակերտներին, իր հետևողներին հիշեցնում էր, որ դուք չեք կարող անվերջ մնալ Երուսաղեմում, որ Աստծո ներկայության զորություն ստանալու տեղն էր, որ շատ հաճախ խորհրդանշում է մեզ համար եկեղեցին։ Այո, եկեղեցի գալը Երուսաղեմում հավաքվելը կարևոր էր, բայց Հիսուսը հետո ասում էր, պիտի գնաք եւ իմ վկաները պիտի լինեք Երուսաղեմում, Հրեաստանում, Սամարիայում եւ մինչեւ երկրի ծայրերը։ Եվ այստեղ Գործ կառաքելոց 20-րդ գլխի մեջ մենք տեսնում ենք, որ Պողոս առաքյալը, որ Երուսաղեմում սկսեց, Պողոս առաքյալը, որ հրեաների մեջ սկսեց, արդեն հասնում է Եփեսոս։ Եվ սա իր ծառայության վերջին է մոտենում, որ ինքը ի վերջո հասնում է Հռոմ եւ տեսնում ենք ինչպես է ավետարանը, որ սկսվում է Երուսաղեմում, հասնում է Հռոմ եւ հետագայում Հռոմի մեջ ազդեցությունն այնքան շատ էր, որ գրեթե ամբողջ հռոմեական կայսրությունը հասկացել էր, որ Քրիստոսը միակ ճշմարիտ թագավորն է։ Եվ սա հետագիծ է մեզ համար, որ մենք նայենք ու հասկանանք, որ լավ է, երբ որ մենք հավաքվում ենք եկեղեցում, բայց մեր առաքելությունը կիսատ է, եթե մեր մտքի մեջ մենք մտածենք, որ դե ամենալավը, որ մենք Երուսաղեմում հավաքվենք եւ զորություն ստանանք։ Եվ թերևս այսօր այստեղ ես, որ զորություն ստանաս եւ կստանաս, որովհետեւ Տեր այստեղ է, բայց հիշիր, ասո բոլոր օրհնությունները մեզ նրա համար են, որ մենք գնանք եւ այն հույսը, որ Քրիստոսի մեջ ստացել ենք, փոխանցենք նրանց, ովքեր Երուսաղեմում չեն։ Դա կլինի քո աշխատանքի վայրը, դա կլինի քո հարևանների մեջ, դա կլինի քո ընտանիքը, դու այստեղ ես, որպեսզի Աստծուց ստանաս եւ որպես նրա դեսպան գնաս դուրս եւ Աստծո սերը, Աստծո հույսը, Աստծո հավիտենական կյանքի պատգամը կարողանաս փոխանցել։ Համաձայն ենք։ Եվ ինչ է անում առաքյալը 20-րդ գլխում նա հասնում է Եփեսոս եւ շատ շտապում էր, որ անպայման կարողանա հասնել Երուսաղեմ եւ կանչում է Եփեսոսում իր հիմնադրած եկեղեցու առաջնորդներին, որպեսզի կարծես հրաժեշտի կամ վերջի կարևոր խոսքերը ասի։ Եվ գիտեք, մենք երբ որ միտեղ ենք գնում կամ մարդկանց ենք հանդիպում, սովորաբար ժամանակը օգտագործում ենք, բայց վերջում միշտ փորձում ենք ամենակարևոր բաները չմոռանալ, չէ՞։ Ամենակարևոր հանձնարարությունը, ամենակարևոր խոսքը միշտ վերջում ենք ասում։ Առաջի բանը, որ Պողոս առաքյալը խոսում է, մենք գիտենք, որ նա ամենատաղանդավոր մարդկանցից մեկն էր։ Նա ոչ միայն բնական տաղանդ ուներ գիտելիքի, որովհետև նա համարվում էր նաև փիլիսոփա, իր ժամանակի կասեմ գիտնական եւ շատ կրթված էր։ Եվ դրա վրա գումարվել էր Հիսուսի հետ հանդիպելուց հետո Սուրբ Հոգու բոլոր պարգևները նրա կյանքում դրսևորվում էին։ Հրաշագործություն, լեզուների աղոթ, թարգմանություն, հավատքի պարգև եւ շատ պարգևներով լցված մի մարդ էր, որ ամբողջ ծառայության մեջ տեսնում ենք։ Բայց այստեղ նրա ուշադրությունը հետաքրքիր մի բանի վրա է գալիս, ասում է դուք բոլորդ տեսել եք առաջի օրից, ինչպես եմ ես վարվել ձեր հետ։ Անգլերենում ասում է դուք գիտեք ինչ վերաբերմունք ունեցա ձեր հանդեպ։ Հետաքրքիր է, որ նա չի խոսում իր աղոթքի կյանքից, չի խոսում իր արած գործերից, չի խոսում իր աղոթքի կյանքից, ասում է հիշեք ինչպես եմ ձեր հետ վերաբերվել։
Ինչու է կարևոր, որովհետև մենք շատ հաճախ մտածում ենք, որ միայն հավատքը առ Աստված հերիք է։ Եվ ես շատ եմ տեսել քրիստոնյաներ, ցավոք սրտի, որոնք հավատում են Աստծուն, երկար աղոթում են, բայց վարվել չգիտեն իրենց դիմացինի հետ։ Վարվել չգիտեն իրենց տանը, վարվել չգիտեն իրենց գործատուի հետ, վարվել չգիտեն իրենց աշխատողի հետ, վարվել չգիտեն կյանքում, իրենց աշակերտ ընկեր, ով որ լինի։ Եվ երբեմն տեսնում եմ, որ հավատացյալները այնքան ոգևորված իրանց փրկությունով, մեր անունները գրված է կյանքի գրքի մեջ, մի տեսակ մնացածին տրորելով կարող են անցնել մտածելով, որ մենք ավելի լավ ենք, առաքյալն ասում է, լսեք, ու առաջի բանը, որ ասում է, հիշեք ես ձեր հետ ինչպես վարվեցի։ Եվ մենք բոլոր այստեղ եղածներս, սիրելիներս, վարվում ենք մարդկանց հետ, ինչպես ենք մենք վարվում մեր երեխաների հետ, ինչպես ենք մեր վարվում մենք ամուսնու հետ, կնոջ հետ, ընկերոջ հետ, ծնողի հետ, աշխատողի հետ, կլայենտի հետ, չգիտեմ, եկեղեցու մարդկանց հետ։ Միթե դա կարևոր է, կարևորը հավատքը չի, կարևորը մեծ հավատք ունենանք, սարերը շարժենք։ Կարևորը չի, որովհետև մեզ ոչ միայն պետք է Աստծո պարգևները ու Աստծո գերբնական դրսևորումը, մեզ պետք է Աստծո բնավորությունն ու էությունը։ Որովհետև շատ անգամ մենք մեծացնում ենք մեր գլուխը գիտելիքով, Աստծո մասին բաներ գիտենք, եկեղեցու մասին բաներ գիտենք, համարներ գիտենք, բայց 5 րոպե մեզ հետ շփվելուց հետո մարդիկ կարող են ասեն, չէ, այս մարդիկ ոչ զգացողություն ունեն, ոչ տակտ ունեն, որ վարվեցողություն ունեն։ Եվ ես շատ անգամներ տեսել եմ, մինչև մարդը լսի իմ խոսքը, նա առաջի հերթին իմ վերաբերմունքին է նայում։ Եվ առաքյալը դրա համար ասում է, հիշեք ինչպես եմ վարվել, եւ այսօր որ այստեղ նստած ես, ուզում եմ մտածես ինչպես ես վարվում որպես քրիստոնյա, ինչպես ես վարվում Աստծո եկեղեցու հետ, ինչպես ես վարվում քրոջ ու եղբոր հետ, որ քո դեմը կողքը նստած է, ինչպես ես վարվում քո ծնողների հետ, ինչպես ես վարվում քո երեխաների հետ, ինչպես ես վարվում հարևաններիդ հետ, նրանց հետ, ովքեր ուրիշ ազգի ներկայացուցիչ են գուցե։ Այս բոլոր բաների մեջ Աստված նայում է, մենք ինչպես ենք վարվում։ Դրա համար առաքյալն ասում է, հիշեք ոնց եմ վարվել, ես ձեզ օրինակ եմ թողել։ Եվ Հիսուսն ասում էր, դուք եք երկրի աղը եւ դուք եք երկրի լույսը։ Աղը երբեք չի խոսում, սիրելիներ, եւ լույսն էլ երբեք չի խոսում, բայց նրանք երկուսն էլ ազդեցիկ են։ Եվ կարծես այս երկուսը իրար հետ համընկնում են, որ Պողոս առաքյալը հիշեցնում է, որ մեր բոլոր խոսքերից առավել կարևոր է ինչ ենք անում, ինչ ազդեցություն ենք թողնում մարդկանց վրա, հիշեցնելով, որ հիշեք ինչպես եմ վարվել։ Հաջորդ բանը, խոսելով ծառայությունների մասին, նա չի թվարկում ինչեր է արել, որովհետև եթե թվարկեր, ընդհանրապես կարծում եմ ինքը իր մասին չի խոսել։ Գիտեք, որ Գործք առաքելոցը գրել է Ղուկասը, որ բժիշկ էր եւ գրագետ էր, հետևից գնում էր Պողոսի ուր որ գնար եւ գրագիրություն էր անում, որպեսզի այս պատմությունները լինեն։ Ինքը իր մասին չէր խոսում։ Բայց մի բան է ասում, չի խոսում տարբեր ծառայությունների մասին, որ արել է, ասում է, ես կատարյալ խոնարհությունով ծառայեցի ձեզ։ Ասա խոնարհություն։ Գիտեք, մենք Հիսուսի մասին տպավորություններ ունենք, կարծիքներ ունենք, բայց նրա անուններից մեկը, որ ամբողջ Սուրբ գրքի մեջ մենք տեսնում ենք, Գառն Աստծո էր։ Եսայան մարգարեացել էր դեռ հարյուրամյակներ առաջ, որ նա այնպիսի բնավորություն պիտի լինի գառի նման, խոնար, գառի նման հեզ, որ անգամ իրեն խուզողների առաջ մի ձայն չի հանում։ Մեկ այլ նրա նկարագիրը նա է, որ նա Հուդայի ցեղի առյուծն է։ Առյուծը բոլոր արքաների թագավորն է, առյուծը դոմինանտ, ճնշող, հսկող կարողությունը ունի, որ կարող է բոլորին թելադրել իր կամքը։ Եվ Հիսուսը եկավ աշխարհ, լինելով Հուդայի ցեղի հաղթող առյուծը, նա վարվեց մարդկանց մեջ եւ դարձավ Աստծո գառը, եւ նրա վերաբերմունքը գառի վերաբերմունք էր։ Եվ առաքյալն այստեղ ասում է, ես ծառայեցի ձեզ, չի ասում ես մարգարեությամբ ծառայեցի, չի ասում ես աղոթքով ծառայեցի, չի ասում ես ձեզ երգել սովորեցրի, ես ձեզ քարոզել սովորեցրի, ավետարանել, ասում է ինչ որ արեցի, խոնարհությունով արեցի։ Որտեվ Աստված խոնարհներին շնորհ է տալիս, սիրելիներ։ Ով գիտի մարդու սիրտը, եթե ոչ մարդը եւ Աստված։ Մենք տարբեր շարժառիթներով կարող ենք գործեր անել։
Չէ՞ շատ մարդիկ շատ հայտնի անուններ, միլիոնավոր դոլարներ են տալի բարեգործության, ով գիտի սիրտը եւ ով գիտի ինչու։ Գուցե իրենց անուն ավելի բարձր պահելու, գուցե social media-ի մեջ ավելի շատ հետևորդներ ունենալու համար։ Առաքյալը դրա համար չի բարձրաձայնում իր արածը, այլ ասում է ամեն ինչ, որ ես արել եմ, խոնարհությունով եմ արել։ Եվ հիշեցնում եմ ես, որ Աստված հատուկ շնորհ է տալիս խոնարհներին եւ Աստված ընդունում է խոնարհ սրտով արված ծառայությունը։ Եվ սա մեզ համար դաս է, մենք ինչ անենք, ուզում ես հյուրասիրություն արա, ուզում ես լեզուներ խոսա, ուզում ես մարգարեություն արա, ուզում ես դահլիճ մաքրի, ուզում ես զուգարաններ մաքրի հանուն Տիրոջ, ավետարանչություն արա, եթե դրա հիմքը խոնարհություն չի, լավ որակի ծառայություն չի։ Ամեն։ Ուրեմն մենք բոլորս տարբեր պարգևներ ունենք։ Աստված այն ինչի համար դու ես կանչված, գուցե ես կանչված չեմ։ Այն function-ը Աստծո տան մեջ եւ ընդհանրապես հասարակության մեջ, որ դու ունես, գուցե ես չկարողանամ ունենալ։ Բայց մենք բոլորս լինելով տարբեր ինչ որ անում ենք, հիմքում պիտի լինի խոնարհությունը, հեզությունը, որովհետեւ Հիսուսն ասեց. ինձ նմանվեք, որ հեզ եմ ու սրտով խոնարհ։ Ամեն։ Եվ հաջորդ կարևոր բանը, որ առաքյալը հիշացնում է, ասում է. ես շատ արդյունքներով եւ փորձություններով ձեր մեջ եղա, անգամ հրյաներից նեղություն քաշեցի, բայց երբեք չդադարեցի օգտակարը ձեզ սովորեցնելուց, ասա չդադարել։ Բոլորը մարդիկ եք տեսել, եթե գնացել եք երաժշտական դպրոց, եթե գնացել եք սպորտի, եթե որևէ արհեստի եք գնացել, սկզբում միշտ շատ են։ Չէ՞։ Սկզբում միշտ շատ են, մարդիկ ոգևորված են։ Բայց ժամանակը անցնում է, մենք տեսնում ենք, որ pressure-ը, նեղությունը, գին վճարելը բոլորը չէ որ կարողանում են տալ ու կամաց հետ են քաշում եւ առաքյալն ասում է, քանի որ ես գիտեի, որ այս գործը, այս ծառայությունը Աստված է ինձ կանչել անելու, ես շարունակեցի, չդադարեցի անել, անգամ արդյունքների մեջ եւ անգամ ցավի մեջ։ Թյուրիմացաբար հաճախ մենք մտածում ենք, որ եթե ես ծառայեմ, եթե ես եկեղեցում ակտիվ լինեմ, իմ բոլոր դարդերս ու ցավերս կգնա։ Եվ հետո սկսում ենք ծառայել, հետո ասում ենք, այս տեղը չես բերում, Տեր Աստված։ Այդ ես եմ, այս գործերը բոլորը ես եմ արել, բա ինչի իմ կյանքի մեջ ցավ կա։ Սիրելիներ, մի խաբվեք, կյանքը կյանք է եւ կյանքում հարցեր կան, որի պատասխանը մենք չգիտենք։ Հարցերից ամենադժվարը, որպես հովիվ, որ հաճախ հանդիպում եմ, ինչու է վատ բաները լավ մարդկանց պատահում։ Ինչու են մարդիկ, որ ուզում ես ապրեն, չեն ապրում, նրանք, որ չասեմ չապրեն, բայց շատ օգտակար չեն, ապրում են։ Ինչու են մարդիկ, ովքեր կարող են շատ ավելի օգտակար լինեն, ժամանակից շուտ հիվանդանում են, որոշներն մահանում են եւ ինչու վատ մարդկանց լավ բաներ է պատահում, լավ մարդկանց վատ բաներ։ Եվ մի ուրիշ ծայրահեղություն էլ, որ մենք ունենք, մենք ամեն ինչի մեջ կամ սատանային ենք տեսնում, կամ Աստծուն։ Մեկը մեքենան վատավարում, ասում ենք սատանան փորձության ենթարկեց ինձ։ Ինչ կապ ունի, մարդը ոգևորված էր կամ խմած էր, քշեց, սատանային չխառնենք ամեն մանր բաների։ Եվ ամեն զուգադիպություն Աստծու հետ չխառնենք։ Հասկանանք, որ կյանքը ռեալ փոթորիկներով, փորձություններով ու լավ օրերով մի ամբողջություն է։ Կյանքում լավ բաներ են լինում եւ կյանքում վատ բաներ են լինում։ Մենք control, հսկողություն չունենք ամեն ինչի վրա, բայց մենք ճանաչում ենք մեկին, որն ասել է ես քո Տերն եմ եւ ինքը կարողություն եւ control ունի ամեն ինչի վրա եւ խոստացել է, որ մեզ չի թողնի մեր կարողությունից ավել փորձվենք։ Առաքյալն ասում է ինձ տարբեր բաներ պատահեցին, որ ինձ լացացրեցին։ Բաներ պատահեցին, որ ինձ շատ վերքեր տվեցին, թե ֆիզիկապես, թե իմ ներաշխարի մեջ, բայց ես չդադարեցի։ Ասա չդադարել։ Սա մեզ համար լավ օրինակ է, որ այնինչ սկսել ես, չդադարես։ Եթե Աստված քեզ դրել է մի ճանապարհ, որ պիտի գնաս, Աստված գուցե քեզ դրել է մի ամուսնության մեջ, որ մեղր չի։ Գաղտնիք ասեմ, ոչ մի ամուսնություն էլ մեղր չի։ Ճանապարհին մենք մեղրը ճարում ենք, քամում ենք ստեղից, ընդեղից քաղցրացնում ենք մեր ամուսնությունը։ Ստաժավոր ամուսնացածները թող ասեն ամեն, որովհետև ավտոմատիկլի ոչ մի ամուսնություն մեղրոտ չի լինում, բայց երկու կողմերի ջանքի, աստվածավախության, Աստծո կանոնների հետևելով մենք կարողանում ենք քաղցրացնել դառը տեղերը եւ դառնությունից քաղցրություն քամել եւ ուրիշներին էլ օրինակ անել։ Եվ առաքյալը դա է ասում, ծառայության մեջ նույն բանն է։
Ես լավ ու վատ օրեր եմ ունեցել, բայց չեմ դադարել։ Եթե դու հանդիպում ես դժվարության քո ամուսնության մեջ, մի դադարի հավատալուց, որ Աստծով եք միացել։ Որտեվ մենք հենց որ հանդիպում ենք դժվարության կամ եկեղեցում ամեն ինչ լավ էր, առաջի օրերին բոլորը ինչ ժպտում էին, հիմի մեկը չի ժպտում, այ մարդ ատամը հանելա չի կարողանում ժպտա, դու ինչի ես միանգամից մտածում, որ քեզ էլ չեն սիրում։ Մարդիկ 1000 խնդրով կարող են գալ այստեղ եւ տպավորությունը կարող է ուրիշ լինել։ Բայց արևային օրեր լինեն, մռայլ, գորշ ու անձրևային օրեր լինեն, այնին ճիշտ է պիտի արվի։ Եվ առաքյալը դա է ասում, ես տարբեր իրավիճակներով անցա, երբեք ետ չկանգնեցի, սովորեցնեմ ձեզ այն բաները, որոնք լավ են ձեզ համար։ Ամեն։ Եվ հետո գալիս է դժվար մասը։ Գալիս է դժվար մասը, որովհետև նորից մենք թյուր կարծիքներ ունենք, որ դե եթե Աստծո հետ ենք, մեր կյանքում ամեն ինչ շատ լավ է լինելու, ամեն ինչ շատ պարզ է եւ հասկանալի է լինելու։ Եվ եթե քո կյանքում շփոթված ես, եթե քո կյանքում իրավիճակների մեջ ես, որ չգիտես որն է ամենալավը, հանգիստ եղի։ Կարևորը շարունակի աչքերդ Հիսուսի վրա պահել եւ վստահել, որ այդ հաջորդ քայլը, որ պիտի անես, նա պիտի օգնի եւ առաջնորդի, որ ճիշտ անես։ Եվ հետո երկար ճանապարհ կանցնես ու ետ կնայես ու կհասկանաս, որ իր ձեռքը եղել է քեզ հետ։ Հիմա ասում է ես գնում եմ Երուսաղեմ, որովհետև Աստծո հոգուց առաջնորդվում եմ, բայց չգիտեմ ինչ է լինելու։ Գիտեք, այս չգիտեմ այնքան նեղացնող բառ է։ Մենք երբեմն ուզում ենք իմանանք, չէ, իմանանք ինչքան եմ ապրելու, իմանանք իմ գործերը ոնց են լինելու, որովհետև մենք մի բանի վերջը սկզբում ենք ուզում իմանալ։ Երբ որ գործ ես ձեռնարկում, ուզում ես վստահ լինես, որ այդ գործը քեզ հաջողություն պիտի բերի։ Որ ամուսնանում ես, ուզում ես հասկանալ, որ սիրուն երեխաներ ես ունենալու, լավ է լինելու, կյանքը դերջանիկ է լինելու, եւ միշտ մենք պատասխան ենք ուզում մինչև որ կհասնենք։ Եվ շատ ժամանակ հենց հավատքի են գալի, մտածում ենք, որ Աստված ամեն ինչ ցույց է տալու, ամեն ինչ ասելու է, եւ երբ որ չի լինում, մտածում ենք, որ կամ ես չեմ լավ հավատացյալ, կամ մի բան ճիշտ չի իմ կյանքում։ Առաքյալը մեծ օրինակ է տալիս, ասում է. գնում եմ ճիշտ ուղղությամբ, գիտեմ, որ Աստված տանում է ինձ, բայց չգիտեմ ինչ է լինելու։ Ոչ միայն չգիտեմ, ավելին ասում է Սուրբ Հոգին հայտնում է, որ ամեն քաղաք, որ մտնեմ, Աստծո օրհնությունները պիտի վայելեմ, չէ, ասում է նեղություններ պիտի լինեն։ Ամեն քաղաք, որ գնամ, ասում է, զգում եմ, որ Տերը ինձ ասում է, քեզ համար կապեր եւ նեղություններ կան պատրաստված։ Բայց ամենակարևոր բանը ոչ թե նեղությունների ու կապերի բացակայությունն ինքը ասում է, բայց ոչինչ ինձ չի շարժում։ Անգլերենում ասում է, but nothing moves me։ Գիտեք, մենք երկրաշարժի գոտի ենք, չէ՞, Կալիֆոռնիան համարվում է երկրաշարժի գոտի։ Նշանակում է ժամանակ առ ժամանակ հնարավոր է ցնցումներ լինեն, հնարավոր է հիմքերը շարժվեն։ Եվ դրա համար շատ կարևոր է, որ շենքերի հիմքերը կառուցվեն այնպես, որ ինչքան էլ երկրաշարժ լինի, ոչինչ չքանդվի, ոչինչ տեղահան չլինի։ Եվ առաքյալը իր կյանքի համար ասում է, իմ հիմքը ամուր է։ Նեղություններ, փոթորիկներ, կապանքներ ամեն քաղաքում ինձ կհանդիպեն, բայց ոչինչ ինձ տեղից չի շարժելու։ Որտեղից։ Նա հաստատված է Քրիստոս ժայռի վրա։ Նա հաստատված է Աստծո խոսքի վրա, գիտի, որ իր գլխից մի մազը անգամ չի պակասելու, եթե Տերը թույլ չտա։ Սիրելիս, վստահ եղիր, որ ինչով որ անցնում ես, այն Աստվածը, որ նախորդ անգամ Կիրակի օրը խոսեցինք, չէ, 139 Սաղմոսից, որ նա քո մոր որովայնում որոշել է քո ամեն մի մարմնի անդամը, նա դեռ չի վերջացրել քեզ հետ, նա ծրագիր ունի։ Եվ կյանքիդ ամեն իրավիճակի մեջ կարևորը նա է, որ դու այդ ճշմարտության վրա, որ Հիսուսն իմ կյանքի Տերն է, հաստատված մնաս։ Եվ ոչինչ քեզ չշարժի, թե կապերը, թե նեղությունները։ Եվ ասում են ինձ, ոչինչ տեղից չի կարող շարժել, եւ որովհետեւ ես անշարժ եմ, հետո կարևոր մի բան, որ ասում է, եւ իմ անձս պատվական չեմ համարում։ Այստեղ ամենամեծ քրիստոնեական որակն է։ Ասա իմ անձը։ Հիսուսն ասում էր, նա ով ուզում է գալ իմ ետևից, ինչ պիտի անի։ Նա ով ուզում է գալ իմ ետևից, պիտի պատրաստ լինի ամեն ինչ թողնել։ Այդ ամեն ինչը մի քիչ հեշտ է, հետո ասում է իր անձը ուրանալ եւ խաչը վերցնել եւ գալ իմ ետևից։ Գիտեք, երբ որ հարցը վերաբերվում է անձ ուրանալուն ու անձնուրացությանը, նշանակում է քո ծրագրերը հանձնել ու ասել, ես այսպես էի ուզում անեմ,
բայց թող քո կամքը լինի այնպես, ինչպես երկնքում է։ Եվ մենք կարողանում ենք միայն անել այն ժամանակ, երբ որ հասկանում ենք, որ նա ավելին գիտի, նա ավելի բարի է, նա ավելի սուրբ է, նա ավելի հեռուն է տեսնում եւ նա ինձ համար ավելի շատ է մտածում, քան ես ինքս։ Եվ ոչ միայն այդքան ինձ ասել է, մի մտածի այդքան, որովհետև քո մտածելով մի մազը անգամ չես կարող ջերմակացնել, ոչ էլ քո հասակը բարձրացնել։ Քո հոգսերը տուր ինձ, ես քեզ համար հոգ եմ տանելու։ Անձը ուրանալ, ասում է, իմ անձս պատվական չեմ համարում։ Եվ նաև հիշեք, Հիսուսն ասում էր, նա ով որ իմ համար ու ավետարանի համար իր անձը կուզենա խնայել, պահել, չօգտագործել, իրականում մեծ հաշվով կորցնելու է։ Բայց նա ով իր կյանքը դնի իմ համար ու ավետարանի համար, շատերը կասեն կորուստ է, շատերը կասեն wasting your life following Christ, բայց իրականում մեծ հաշվով դու շահելու ես դա։ Դրա համար առաքյալն ասում է, իմ անձը այդքան կարևոր չի։ Վրանում կքնեմ, ձեռքերովս կաշխատեմ, բանտում կլինեմ, կարևորը որ նրա կամքը կատարեմ, որովհետև that's what I am born for. Դրա համար եմ ծնված, դրա համար եմ աշխարհ եկել, որտեղ Աստված մեզ նպատակի համար է դրել այս երկրի մեջ։ Մենք շատ հաճախ մտածում ենք, դե ինձ վատ բան չի պատահելու, ով ասե։ Տերը ասել է ջրերով անցնես, չես խեղդվելու, կրակով անցնես, չես վառվելու։ Ես հիշում եմ, երբ որ եւ այս օրինակ էլի եմ ասել, նոր ապաշխարել էի, ամեն օր Տիրոջը ժամանակ է անցկացնում, իմ կյանքը շատ լուրջ սրբության ընթացքի մեջ էր գնում, հետո բանակի խնդիր առաջ եկավ, պիտի գնայի բանակ ու չէի ուզում գնամ բանակ։ 96 թվականներ, 95 պատերազմից հետո Հայաստանի բանակի վիճակը ծանր էր, բայց ինձ ամենաշատ անհանգստացնում էր մի բան, բանակի մթնոլորտը, բանակի այդ վարքերը մտածում եմ, որ ինձ հոգևոր վիճակից կհանեն։ Եվ մտածում եմ, որ Աստված ինձ այնքան շատ է սիրում։ Ես այսքան աղոթում եմ, գիրք եմ կարդում, ծնողներիս հետ ամենալավն եմ վարվում, հաստատ Աստված ինձ լավ անայելու, ինձ մի հրաշք կանի, բանակ չեմ գնա։ Հետո այնպես էր եղել, որ իմ մեծ եղբայրս չէր գնացել, կարճ ծառայեց, լավ ճանապարհներ ստացվեց, մի խոսքով քիչ ծառայեց ինքը, ես մտածում էի, ես իրանից ավելի հոգևոր եմ այդ ժամանակ, անկեղծ խոստովանությունս դա էր։ Որտեվ ինքը իբր թե իմ չափ նվիրված չէր։ Ես մտածում եմ, դե Աստված, որ իր համար այդ դուռը բացեց, ես այդքան օրը 2 ժամ աղոթք եմ անում, 7 գլուխ գիրք եմ կարդում, 10-րդ եմ տալիս, տիպիկ փարիսեցի։ Հաստատ Աստված ինձ պետքա մի դուռ բացի։ Ու ամեն օր աղոթում էի, որ չգնամ, բայց մի օր զգացի Սուրբ Հոգին ասեց, բնավ մի վախեցիր այն բաներից, որ կրելու ես։ Եվ այդ համարը գործ կառաքելոցի մեջ ես վախեցա, բայց միևնույն ժամանակ քաջալերվեցի, որովհետև Տերը ինձ ասում էր, պիտի գնաս էլ, պիտի նեղություն էլ տեսնես, բայց մեծ վկայություններ ես ունենալու։ Մենք շատ ժամանակ մեր մտքի մեջ մտածում ենք, որ չէ, ինձ վատ բան չի պատահի։ Որովհետև մեր վատի ու լավի ընկալումը շատ տարբեր է Աստծո լավի ու վատի։ Որովհետև երբ որ երկաթը կրակի մեջ է մտնում, հետո ջրի մեջ, կրակի մեջ, ջրի մեջ շատ ավելի պինդ եւ ավելի շատ որակյալ երկաթ է դառնում ու ավելի շատ օգտակար բաների է օգտագործվում։ Դրա համար առաքյալը ասում է, տարբեր բաներ ինձ կարող են պատահել, բայց ես չեմ շարժվում, որովհետև գիտեմ ժայռի վրա հաստատված եմ։ Իմ կյանքը, իմ անձը ինձ համար այդքան կարևոր չէ եւ վերջում ասում է, ինձ մի բան է հետաքրքիր, որպեսզի իմ ընթացքը որ նրանից եմ առել ուրախությամբ ավարտեմ։ Սիրելիս, դու ընթացքի մեջ ես։ Մեզնից ով այստեղ ծննդյան օր ունի։ Բոլորս, չէ՞։ Մենք բոլորս ծննդյան օր ունենք, նշանակում է մենք մեկ օր մտել ենք աշխարհ։ Ես չեմ որոշել իմ ծննդյան օրը։ Ես չեմ որոշել իմ ծնողներին։ Սա հատուկ նրանց համար, գիտեք, ես դրսում հատկապես, երբ որ մարդկանց հետ շփվում ես, մարդիկ այնպես են, այնքան կազմակերպված են, այնքան professional են, այնքան ամեն ինչ գիտեն, կարծես իրանք գիտեն նաև ինչքան են ապրելու, ոնց են ապրելու։ Ու ինչ մահով են մահանալու կամ չեն մահանալու, որոշները չեն էլ հավատում։ Բայց այն փաստը, որ մեկ օր անկախ մեր կամքից աշխարհ ենք եկել, վկայում է, որ նա ով թույլ է տվել աշխարհը կանգնա մեզ համար ժամանակ էլ ունի։ Եվ ծննդյան օրից մինչև այդ վերջի օրը Պողոս առաքյալը անվանում է ընթացք, ասպարեզ, վազելու ճանապարհ, որից հետո, ինչպես սպորտի մեջ է, չէ՞, կա ընթացք, որը վազելուց հետո դատավորը որոշում է այդ վազքը
ինչ գնահատանքի արժանի։ Պողոս առաքյալը այդ գիտակցությունով ասում է, այս բոլոր բաները կան իմ կյանքում, բայց ինձ համար ամենակարևորը մի բան է, որ իմ ընթացքը, ասա իմ ընթացք, ուրախությամբ ավարտեմ։ 3 բառ։ Որովհետև շատ ժամանակ նկատել եմ, որ քրիստոնյաները գալիս են եկեղեցի, նստում են այստեղ, լսում են այսպիսի քարոզ իրանց մտքի մեջ ասում են, ափսուս Գրիգորը ստեղ չի, ես լրիվ իրա մասին էր։ Ափսուս կինս ստեղ չէր, ամուսինս ստեղ չէր։ Դու քո մտքի մեջ մտածում ես, որ տիպիկ խոսքեր էս մյուսի համար։ Առաքյալն ասում է, իմ ամբողջ ուշադրությունը իմ ընթացքի վրա է։ Ասա իմ ընթացք։ Որովհետև դու ուրիշի ընթացքի համար պատասխան չես տալու։ Բայց քո ընթացքը Աստծուց տրված պարգև է, ժամանակահատված, պարգևներ, շնորհներ, ազդեցություն, որ դու ունես, ինչպես ես օգտագործելու։ Դրա համար ասում է, ես մի բանով եմ տարված ու հետաքրքրված իմ ընթացքս, իմ ընթացքս, ցավոք սրտի որոշ հավատացյալներ ընդհանրապես իրանց ընթացքի մասին չգիտեն էլ, որն է այդ ընթացքը, ինչի համար են ապրում, ինչի համար են եկել այս աշխարհ, դրանք հարցեր են, որ դու պիտի աղոթքներիդ մեջ բարձրացնես Աստծուն։ Եվ ես չեմ ուզում, եթե կա մեկը, որ չգիտի իր ընթացքը, մի ամաչի դրանից, ընդհակառակը, հասկացի, որ պատահական չես եւ մոտեցի Աստծուն ու ասա, դու ինձ տվել ես շնորհներ, դու ինձ տվել ես պարգևներ, տաղանդներ, ժամանակ, տեղ, ազդեցություն, ապրելու եմ, որն այն ընթացքը, որ ես ուզում ես, որ անեմ։ Հաջորդ բանը, ընթացքս ուրախությունով ավարտեմ։ Գիտեք, ցանկացած մասնագիտություն, ցանկացած հանձնարարություն սկզբում կարող է հեշտ լինել, հետո դժվարանում է։ Վերցնենք ծնող լինելը, չէ՞, երեխան ծնվում է, ուրախ եմ մեր սիրելի Սելինան ու Սևակը իրենց բեյբիկի հետ այստեղ են, երեխան ծնվում է, ուրախություն, բոլորին պատմում ենք, նկարները շեր ենք անում, հետո սկսվում է փորիկի գազերի, ցավի, լացի ժամանակը, մենք կորցնում ենք քունը, մենք ժամանակ չունենք իրար հետ լավ ժամանակ ունենալու եւ կարող ենք ուրախությունը կորցնել։ Ծառայության մեջ նույն բանն է, ընտանիքի մեջ նույն բանն է, աշխատանքի վայրում նույն բանն է։ Եվ Պողոս առաքյալը ասում է, շատ մտահոգված եմ մի բանով, ոչ թե ինչ կպատահի, նեղություն թելան, ես ուզում եմ ինչ էլ որ պատահի, կարողանամ իմ ընթացքի վրա ֆոկուս լինեմ եւ այդ ընթացքը ուրախությունով ավարտեմ։ Որտեղ շատ մարդիկ գործը սկսում են, չեն կարողանում ավարտին հասցնել, որովհետև վիրավորանքը, որովհետև նեղությունը, որովհետև դժվարությունը նրանց կանգնեցնում է։ Եվ ինքը Պողոս առաքյալը մեկ այլ տեղ ասում է, ես ընթացքս կատարել եմ, հավատքս պահել եմ, պատերազմել եմ, արել եմ այդ բաները, որ Աստված ինձնից սպասում էր, մեկ բան է մնում, պիտի գնամ մրցանակիս հետևից։ Եվ սիրելիներ, այսօր ուզում եմ քաջալերած լինեմ, որ ինչքան էլ մեր կյանքը նման լինի այս վիճակներին, որ թվարկեցինք, նեղությունների, փոթորիկների, հիշենք մի քանի բաներ, մենք կանչված ենք վարվել մարդկանց հետ այնպես, ինչպես Քրիստոսը վարվեց մարդկանց հետ։ Right manner, ճիշտ վերաբերմունք մարդկանց հանդեպ, Աստծո հանդեպ, Աստծո եկեղեցու հանդեպ, բոլորի հանդեպ, մեր վարվեցողությունը մեր խոսքերից կարևոր է։ Մարդիկ կտեսնեն ձեր բարի գործերը եւ փառք կտան ձեր հորը, որ երկնքում է։ Երկրորդ բանը, մենք այս աշխարհում ինչքան էլ լինենք տաղանդավոր, հաջողակ, հայտնի, հարուստ, մեծ մարդ, Աստված մեզ նայում է եւ գնահատում է մի որակ մեր մեջ, որը կոչվում է խոնարհություն։ Առաքյալը կարող էր 1000 բան ասել, բայց ասում է շատ բան եմ արել, բայց ամեն ինչ խոնարհությունով եմ արել։ Երրորդ բանը ասում է ինձ ոչինչ չկանգնեցրեց, չդադարեցի անելուց դա։ Դժվար գործ է։ Երբ որ մի բան անում ես, դիմացիդ մարդիկ անշնորհակալ են։ Երբ որ դու ճիշտ շարժարիթով մի բան ես անում, մարդիկ քննադատում են։ Եվ զարմանալի են մարդիկ, չէ՞։ Անկամ հոգևորներն են զարմանալի։ Մարդը էությամբ զարմանալի է։ Մի լավ բան ես անում, 10 ծափարում են, 10 քարեր են գցում։ Ասում ես, օքեյ, ժողովուրդ ջան, դիմակ կրեք, 10 ասում են, ինչ լավ է, զգուշ ենք, 10 ասում են, սա ընդհանրապես հավատք չունի։ Ու միշտ այս շփոթացնող բանը կա, երկու տարբեր կարծիքներ, բայց կարևորը նա է, որ այս տարակարծիք հասարակության մեջ մենք երբեք
չդադարենք անելու այն, ինչ որ ճիշտ է Աստծո առաջ։ Ամեն չդադարեցի, բնավ հետ չկանգնեցի։ Եվ կարևոր բանը նա է, որ անգամ չիմանալով մեզ ինչ է պատահելու։ Գնում եմ ու չգիտեմ ասում է, բայց ամեն քաղաքի մեջ Սուրբ Հոգին ասում է կապանքներ ու նեղություններ կան։ Բայց ես հաստատ եմ, ոչինչ ինձ չի շարժում։ Որտեվ նա գիտի, որ իր կյանքը Աստծո ձեռքերի մեջ է։ Անշարժ եմ, ժայռի վրա եմ, չեմ սասանվում։ Հետո ասում է իմ անձը պատվական չեմ համարում։ Ես իմ ծրագրերը, ես իմ հաճույքը, ես իմ comfort-ը կարող եմ Հիսուսի գործի համար հանձնել, նրան հաճելի լինելու համար։ Եվ վերջում ասում է, շատ եմ ուզում, որ իմ ընթացքը ուրախությունով ավարտին հասցնեմ։ Սա մեզ համար աղոթքի թեմա է, այս շաբաթվա համար, խնդրում եմ այս կետերը գրեք, նայեք նորից, որտեղ շատ մարդիկ ասում են, չգիտենք ինչ աղոթենք, ես ձեզ աղոթքի թեմա եմ տալի նաև իմ քարոզի մեջ, որ Տերը օգնի այս բաները կարողանամ անել։ Ամեն, բայց փառք Աստծուն, որ մենք տեսնում ենք վերջը Աստված հավատարիմ է եւ այնպես ինչպես Պողոս առաքյալի օգտագործվելու այդ երևույթը ահռելի մեծ էր, որովհետեւ լինելով բանտարկյալ նա կարողացավ ռոմեական կայսրի առաջ մինչև կանգնել եւ քարոզել ճշմարիտ թագավորի մասին։ Երբեմն Աստված թույլ է տալիս մենք նեղ ճանապարհով անցնենք եւ նեղության մեջ նա մեծացնում է մեր ազդեցությունը։ Ամեն։ Ուրեմն ցավով մի որոշի քո վիճակը։ Նեղությունով մի որոշի քո վիճակը։ Կարևոր մի բանը նա է, արդյոք քայլում եմ Տիրոջ կամքի մեջ։ Եթե այդպես է, մնացած ամեն ինչ պիտի իր տեղ ընկնի եւ մենք ավելի ենք կոփվելու երկաթի պես ու ուժեղանալու ենք։